Մաշտության Մատենադարանն իր երիտասարդական 9-րդ գիտաժողովը նվիրում է Հրաչյատ Համրազյանի ծննդյան 70-ամյակին, բանաստեղծ թարգմանիչ, գրականագետ և Մատենադարանի 9-ամյա տնօրեն Հրաչյատ Համրազյանին, այսօր գործընկերները գիտական համախոհությամբ կապված երկարամյա բարեկամները համարում են Մատենադարանի վերակերտման աննախադեպ և հեղափոխական ծրագրի հեղինակը։ Մարդ, որ հայագիտության զարգացմանը որակապես նոր մոտեցում ցուցաբերեց և ընդամենը մեկ տասնամյակում Մատենադարանը վերացեց նոր գիտակենտրոնի։ Հրաչյատ Համրազյանը նոր Մատենադարանի հիմնադիրն է, նոր, ամեն ինչով նոր, և իր ծավալներով, և իր գործառույթներով, և աշխատակիցներով, և ընդհանրապես այն մթնոլորտով, որը ուրեմն ունի հիմա Մատենադարանը։ Երբ Հրաչյատ Համրազյանը ստանձնեց Մատենադարանը ղեկավարելու պատասխանատվությունը, գիտական կենտրոնում աշխատում էին միայն 7 տասնյակ գիտնականներ, որոնց թիվը կարճ ժամանակ անց հասավ 200-ի։ Իր ամենօրյա պոետական կենսառիթմին զուգահեռ Համրազյանը նաև հայագիտական տասնյակ խոշորամասշտաբ ծրագրերի նախանձախնդիրը իրականացնողն էր, որոնցից էր օրինակ Գանձասարի Մատենադարանի ստեղծման բացառիկ նախագիծը։ Մինչև իր կյանքի վերջին պահը, երբ մենք միասին Գանձասարի մասնաճյուղում ձեռագրերն էինք տեղադրում, արդեն ցավոք հիվանդ էր և լուրջ խնդիրներ ուներ, մինչև իր վերջին շունչը աշխատեց Մատենադարանի համար, աշխատեց Մատենադարանում և աշխատեց տիրոջ նման, նրա մեջ կար այդ տեր լինելու հատկանիշը, որը ինձ համար չափազանց կարևոր է յուրաքանչյուր ղեկավարի համար, որտեվ եթե ղեկավարը տիրոջ պես և իր ամբողջ պատասխանատվությամբ և իր ամբողջ էությամբ չի ներդրվում այն ոլորտում, որը որ ինքը ստանձնել է դրա ղեկավարությունը, չի կարող հաջողության հասնել։ Հրաչյատ Համրազյանին նվիրված երրորդ երիտասարդական գիտաժողովի ծրագրում երիտասարդ գիտնականների 3 տասնյակից ավելի զեկություններ են ներառված, նրանցից շատերը որպես գիտնական և հայագետ իրենց մկրտությունը ստացել են Մատենադարանում։ Հրաչյատ Համրազյանի ղեկավարման ընթացքում, երբ նրա ջանքերով և ուղղորդմամբ 100-ից ավելի երիտասարդներ ներգրավեցին գիտական կենտրոնի աշխատանքներում Մատենադարանում ապահովելով գիտնականների սերնդափոխությունը։ Շատերիս համար Մատենադարանը գիտական մկրտարան է, իբրև միջնադարագիտության կարևոր, այսպես ասենք, օջախ։ Եվ ահա մեր գիտաժողովը, որը 9-րդն է այս տարի, այս առանցքն է, այսինքն ընդգրկում միջնադարագիտությունը։ Եվ բոլոր զեկությունները, որոնք որ ընտրվել են, բոլորը միջնադարագիտության տարբեր թեմաներ են արծարծում, պատմագիտություն, աղբյուրագիտություն, ձեռագրագիտություն, աստվածաբանություն, փիլիսոփայություն և այլն և այլն։ Եվ ահա այս զեկությունները հիմնականում ընդգծում են այս ոլորտներում որոշակի նորույթ, որոշակի թարմություն, ինչ-որ առումով նաև երիտասարդական խիզախումներ։ Մատենադարանը Հրաչյատ Համրազյանի 70-ամյակին կանդրադառնա նաև դեկտեմբերի 5-ին, նրա տարեդարձի օրը, և ամբողջ ամսվա ընթացքում տարբեր միջոցառումներով կհիշատակվի այն բանաստեղծի հոբելյանը, որը պոետ էր նաև հայագիտության մեջ։ Նունե Ալեքսանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։